Բարեկեցիկ սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն թեմաներին եւ հարցադրումներին։ Այս շաբաթվա ամենակարևոր հարցը թերևս ամենակարևոր իրադարձությունը, որ տեղի ունեցավ երկու շաբթի օրը Կրեմլում, դուք գիտեք, Իլհամ Ալիևի, Պուտինի եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպումն էր, այս հանդիպման արդյունքում կյանքի կոչվեց երկրորդ, արձանագրվեց երկրորդ հայտարարությունը, որը տարածաշրջանային ենթակառուցվածքների մասին էր։ Ես կարճ ձեզ ներկայացնեմ այդ հայտարարությունը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը այն մասին է, որ փոխվարչապետերի համատեղ նախագահությամբ երկկողմ աշխատանքային խումբ կստեղծվի, սա առաջին կետն է, երկրորդ կետով աշխատանքային խումբը հանդիպումը կանցկացնի մինչև 21 թվականի հունվարի 30-ը, առաջին հանդիպումը, որի արդյունքների հիման վրա կկազմվի հայտարարության 9-րդ կետի կիրառումից բխող աշխատանքային հիմնական ուղղությունների ցանկը, որպես գերակայություն ընդունելով երկաթուղային և ճանապարհային հաղորդակցությունները։ 3-րդ կետով հիմնական ուղությունները մշակող իրականացնող աշխատանքային խումբ կստեղծվի, որը կներկայացնի պաշտոնատար տարբեր անձինք տարբեր երկրներից, եւ այդ խումբը կաշխատի արդեն այսպես ասած ճանապարհային քարտեզի վրա, եւ 4-րդը 2021 թվականի մարտի 1-ին արդեն ամենաբարձր մակարդակով հաստատման կներկայացվի այս խմբի աշխատանքներ, այսինքն ոչ միայն կա փաստաթուղթը, որ պետք է տարածաշրջանում երկաթուղային եւ ճանապարհային կոմունիկացիաները բացվեն, այլև կա կոնկրետ ժամանակացույց, ամսի 30-ին կլինի առաջին նիստը, երեք փոխվարչապետերի, ինչպես գիտեք, Հայաստանը ներկայացնում է Մհեր Գրիգորյանը, եւ դրանից հետո արդեն մինչև մարտի 1-ը այդ խումբը կմշակի տարբեր փորձագետների ներգրավմամբ ճանապարհային քարտեզ։ Արդյոք այս հայտարարությունը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Այսօր մենք կփորձենք գտնել այս պարզ եւ շատ բարդ հարցի պատասխանը, ներկայացնեմ մեր հյուրերին։ Ազգային ժողովում Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գևոր Գյորգիսյան, բարեկամ պարոն Գյորգիսյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Ազգային ժողովում իմ քայլը խմբակցության պատգամավոր Սոս Ավետիսյան, բարեկամ պարոն Ավետիսյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյան, բարեկո պարոն Զորաբյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար, եւ միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգին Արսենյան, բարեկո պարոն Արսենյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Սերի հերթատողներ, ես ձեզ անկեղծ ասեմ, որ մենք հրավիրել ենք բոլոր ընդդիմադիր ճակատներից եւ 17-ից, ցավոք սրտին նրանք այսօր բոլորը զբաղված էին եւ ժամանակ չգտան հյուրընկալվելու, ինչևէ սկսենք։ Պարոն Գյորգիսյան, այս համաձայնությունը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, թե ոչ։ Իրականում սույն հայտարարության տեքստը հերթական անգամ գալիս է ապացուցելու, որ մեր երկրի ներկայացնող վարչապետը Փաշինյանը այլևս իզորու չէ ներկայացնել Հայաստանի Հանրապետության շահերը, եւ եթե Հայաստանի Հանրապետության օրակարգում եւ քննարկումներում առաջնահերթությունը ռազմագերիների եւ գերեվարված քաղաքացիական անձանց հարցներ, սահմանազատման որոշ հարցերն էին, և դրանց հետագա ընթացքը մենք տեսանք, որ այս կարևորագույն օրակարգերից ոչ մի հարց չքննարկվեց, և քննարկվեցին այն հարցերը, որոնց Գիտեք, ինչպես չքննարկվեց գերիների հարցը, մի քանի ժամ քննարկվեց, լուծումներ չգտանք, այսպես ասենք, և հայտարարության արձանագրության մեջ մենք ունենք այն օրակարգերը, որոնցով եկել էր Ադրբեջանը, և փաստացի Փաշինյանը շարունակելով կարճացնել իր աթոռից ամեն օր, ամեն անգամ եւ հետագայում են շարունակել եւ վնասել Հայաստանի Հանրապետությանը, եւ այսինքն Ալիևը եկել էր Հայաստանը Հայաստանի ճանապարհները բացելու ծրագրով, նրանց բոլոր հռետորաբանությունների մեջ արդեն կա այս ապաշրջափակման պահերը, որով նաեւ նրանք ուզում են ստվերել իրենց հակահայկական եւ հայ ատեյացության քաղաքականությունները, ցույց տալու, որ իրենք քաղաքակիր ժողովուրդ են, այնինչ մյուս մի կողմից իրենց հռետորաբանությունը, նույնիսկ իրենց սահմանապահ զինվորները, որոնք հիմա ամեն օր, որոնց տեսնում են մեր գյուղացիները սահմանամերձ գյուղերի, իրենց ամեն ինչով ցույց են տալիս, որ իրենք շարունակում են ատել հայերին, բայց միջազգային բոլոր կառույցների համար, բայց սահմանները բացեն, որ խափեն աշխարհը, ոչ միայն խափեն աշխարհը, իրենց տնտեսական տեսանկյունից դա կարող է ձեռնտու լինել, այսպես ասենք, բայց անվտանգության տեսանկյունից մենք դրան պատրաստ չենք, եթե դա տնտեսական տեսանկյունից կարող է նաև Հայաստանին ձեռնտու լինել, մենք
բացելով սահմանները Ադրբեջանի եւ Թուրքիայի առաջ, առաջին հերթին հենց անվտանգային լուրջ խնդիրներ են կունենալու։ Եկեք իրանք են սահմանները բացում, ոչ թե մենք։ Տարբերություն չկա, ամեն դեպքում լինելու է հոսք։ Տարբերություն չկա։ Լինելու է հոսք։ Ադրբեջանի կողմից մարդիկ գալու են Հայաստանի Հանրապետություն եւ այն բոլոր անվտանգային խնդիրները, որ կարող են առաջանալ, դիվերսիաներ, տերորիզմ, ահաբեկում եւ այլն, դրա ես վստահ չեմ, որ հիմա մենք պատրաստ ենք հետ պատերազմյան շրջանում այդ ամեն ինչին դիմակայելու։ Պարոն Գյուսյան, դուք ասացիք, որ շատ վատ է, որ գերիների հարցը չլուծվեց եւ այլն, շատ ճիշտ է, որ չլուծվեց, շատ վատ է։ Այնուամենայնիվ այս փաստաթուղթն է ստորագրվել։ Սա հայանպաստ փաստաթուղթ է, թե ոչ։ Սա որևէ կապ չունի Հայաստանի Հանրապետության առաջնահերթությունների եւ Հայաստանի Հանրապետության օրակարգում եղած խնդիրների հետ, դա որևէ խնդիր չի լուծում։ Սա իրականացումն է ամսի 9-ին ստորագրված փաստաթղթի կետերից մեկի, որ այսպես թե այնպես պիտի լիներ, այսինքն այս փաստաթղթին հասնելու համար մենք որևէ դիվանագիտական ջանք չենք գործադրել, սա ուղղակի այսպես բել դրվել է Փաշինյանի առաջ եւ նա սուսուփուս ստորագրել է։ Որևէ բանակցություն այս փաստաթղթի շուրջ, որևէ կետ, որ այս փաստաթղթում մենք ենք առաջ բերել կամ կբխի հատուկ Հայաստանի շահերից, ուղղակի չկա, սա պարզ արտահայտությունը այն փաստաթղթի, եղած չեղած չէ, սա ուղղակի տրամաբանական շարունակությունն այն փաստաթղթի, որը ստորագրվել էր ամսի 9-ին, եւ սա այսպես թե այնպես պիտի լիներ, բայց շատ է, բայց սա բխում է Հայաստանի շահերից, թե ոչ։ Այսօրվա դրությամբ չէ, որովհետեւ եթե մենք սկսենք իրականացնել այս process-ները առանց պատրաստվելու դրան եւ օրենս դրական դաշտում եւ անվտանգային ոլորտում լուրջ բարեփոխումներ անելու, մենք ունենալու ենք լրջագույն անվտանգային խնդիրներ։ Շատ լավ։ Սոս Ավետիսյան, իմ քայլը խմբակցության պատգամավոր, ձեր կարծիքը։ Նախ ուզում եմ առանձնանալ որոշ դիտարկումներին, որ պարոն Գյորգիսյանը թույլ տվեց իրեն, որևէ մեկը աթորիս կարճած չէ, արել է առաջարկ արտահայտ ընտրություններ անելու, կարծում եմ ձեր խմբակցությունը դրան պատրաստվում է։ Հիմա գանք բունայությանը, իհարկե ռազմագերիների հարցը եւ գերեվարված անձանց հարցը կարեւորագույն առաջնահերթությունն է մեր կառավարության համար։ Եվ այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկվել եւ ձեռնարկվելու են։ Հարցը մի քիչ նուրբ է եւ դրա շահարկումը այնքան էլ լավ տեղ չի տանում։ Ինչ վերաբերվում է ապա շրջափակմանը, պետք է նշեմ, որ Հայաստանը չի փակել իր սահմանները, Հայաստանը չի արել այդ թշնամական ակտը, այսինքն ստեղից պետք է հասկանանք Հայաստանին դա ձեռնտու է, թե չէ։ Իհարկե, Հայաստանի Հանրապետությունը երկաթուղային կապ ունենալ, օրինակ Իրանի կամ Ռուսաստանի հետ, ձեռնտու է։ Բայց իհարկե կան նաև անվտանգային հարցեր։ Պարոն Գյուսյան, ես հիշում եմ նաև դրանց քուսակցության ղեկավար ասում են, որ սա մեր օրակարգը չի։ Պեսեք։ Հայաստանի Հանրապետության օրակարգը չի։ Օրակարգը, էլի եմ ասում։ Ինչի օրակարգը ստորագրել։ Նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետության շրջափակումը Հայաստանը չի փակել իր սահմանները։ Թուրքիան է փակել եւ Ադրբեջանը։ Հետեւաբար մեր շահերից բխում են ունենալ երկաթուղային եւ այլ կոմունիկացիաներ Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Սա շատ բարձր բան է։ Նաեւ պետք է նշենք, որ այս փաստաթղթում կամ այս հայտարարության մեջ որևէ հիերարխիա ճանապարհների միջև չի դրված, որի մասին նույնպես մեր ընդդիմությունը ամենօրյա ձևով թմբկահարում էր, այս մեկ պասը կարևոր է, այս ճանապարհը սենց կլինի եւ այլն, այսինքն այս էլ է պետք հասկանալ, որ այդ սպառնալիքը հանված է։ Ինչ վերաբերվում է պատրաստ լինել եւ պատրաստ չլինելու, իհարկե պետք է լինեն ուսումնասիրություններ, պետք է լինի օրենսդրական բազա, պետք է հասկանանք ինչպիսի ապրանքաշրջանառություն կարող է լինել, պետք է հասկանալ, որ դա վաղը չեմիսորը չի լինելու նման Ադրբեջանի եւ նման Թուրքիայի հետ, պետք է հասկանալ, որ որոշակի տրանսֆորմացիաներ են պետք, գերաշխիքներ են պետք, հայատացության մակարդակի կտրուկի չեցում է պետք, այսինքն այս ամեն ինչը բոլորիս էլ հասկանալի է։ Եվ մենք նաև պետք է օրենսդրական պաշտպանողականություն ունենանք արտադրողների, իրենց շահերի, Հայաստանի արտադրողների համար։ Բայց չհասկանալ, որ Հայաստանը… Պարոն Գյուսյան, ասում եմ, մենք պատրաստ չենք։ Ես հետ եմ ասում, երբեք էլ պետք է հասկանալ, մենք ինչ ճանապարհով ենք գնում։ Հայաստանի Հանրապետությունը ձեռնտու է ունենալ կոմունիկացիաներ երկաթուղային, թե չէ։ Այո, ձեռնտու է։ Դրան պատրաստվելու իհարկե պետք է լինի, որովհետև չի կարելի անպատրաստ լինել, եւ կան աշխարհում տարբեր փորձեր, ինչպես էս կարողանում ապա շրջափակվել եւ ունենալ համապատասխան օրենսդրական, անվտանգային եւ այլ միջոցառումներ քո շահերը պաշտպանելու համար, բայց որևէ մեկը չի կարող ասել, որ Հայաստանի Հանրապետությունը դա ձեռնտու չէ։ Ստեղ մի նրբություն կա, երբ այս հայտարարությունը երկրորդ հայտարարությունն է, չէ՞, երբ Ադրբեջանն ի դեմս Ալիևի խախտում է կոպտորեն առաջին հայտարարությունը, հարցը, ինչու ենք մենք գնում առաջ։ Եվ երկրորդ,
վերջի վերջո որպեսի սա իրականանա, ամենակարևոր բանը դա մթնոլորտն է։ Մթնոլորտն է երկու երկրների միջև։ Իսկ Ալիև իր ամեն քայլով ցույց է տալիս, որ ինքը նույնն է։ Էլ չեմ ասում 60-ից ավել գերիները, որոնք ինքը պատանդ է վերցրել։ Ինչի ենք մենք սրատակ մտնում, քանի չի փոխվել այդ վերաբերմունքը։ Պարոն Ազյան, դա հայտարարության տեքստ է, կա համապատասխան հանձնաժողով պետք է կազմվի, դա պետք է դեռ ինչ-որ բաներ իմպլեմենտացնի, ծրագրի եւ այլն պրոցեսները շարունակական։ Պրոցեսը սկսվել է, այստեղ ժամկետներ են գրած։ Այո, բայց այդ նաեւ հնարավորություն է մեր բոլոր մնացած առավել կարևոր հարցերի, օրինակ պատանդների, եթե այդպես ասենք, հա, որտեղ պատանդառությունը ռազմագերիներին, ու ընդ որում հայտարարության նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ որևէ կատեգորիա չի նշած այդ բոլոր պահվող անձանց, հա, դրանց վերադարձը մեր առաջնահերթությունն է, բայց պետք է կարողանալ հասկանալ, որ կարող է իմպլեմենտացիա որևէ չլինի, եթե օրինակ պատանդները չվերադառնան, այսինքն այս բանը պետք է նայել ընդհանուր համալիր դիրույթի մեջ։ Ոչ մեկ չի ասում, որ Իլհամ Ալիևը փոխվել է, կամ որևէ մեկը չի ասում, որ հայատյացության մակարդակը Ադրբեջանում նվազել է, բայց ֆունդամենտալ հարց կա։ Հայաստանը առաջի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ հայտնվել է շրջափակման մեջ։ Հիմա եթե Հայաստանը հնարավորություն ունի ապա շրջափակվելու, դա Հայաստանի Հանրապետության շահերից բխում է, թե չէ։ Պարոն Զորակյան, շնորհակալություն հարցի համար։ Իմ անձնական կարծիքով տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքների ապա շրջափակումը այս պահին նախ անիրատեսական է և վտանգավոր, և ուղիղ հակասում է մեր ազգային անվտանգությանը, փորձեմ հիմնավորել ինչու։ Նախ մենք ունենք նոյեմբերի 9-ի հայտարարություն կոչված փաստաթուղթը, որը բնականաբար դա ծնունդ էր մեր իշխանության կողմից պատերազմի պարտության, և բնականաբար ինչ որ մի կերպ պատերազմի հրդերը մարվեց այդ փաստաթղթով, դրա մասին երևի առանձին կխոսենք։ Հիմա դիցուկ փորձում ենք այդ ապա շրջափակումն իրականացնել։ Իրականության մեջ առանց մի քանի գործողություններ իրականացնելու և դա ավարտելու, դա հնարավոր չի լինելու։ Փորձեմ ասել, օրինակ, առաջին՝ գերիների և պատանդների վերադարձ։ Սա պարտադիր, առանց այս քայլի հնարավոր չէ խոսել ապա շրջափակման մասին։ Զոհվածների, մարմինների վերադարձ, սա առաջի կետ։ Երկրորդ, պետք է Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքվի հաշտության պայմանագիր, որովհետև մենք կոնֆլիկտային կողմեր ենք, կոնֆլիկտի կողմեր ենք, առանց հաշտության, խաղաղության պայմանագրի հնարավոր չի խոսել ապա շրջափակման մասին, բայց այդ պայմանագիրը կարող է կնքվել միայն առնվազն երկու հարց լուծելու դեպքում, այդ հարցերի շուրջ կոնսենսուսի գալու դեպքում։ Առաջինը, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարցը։ Բնական է, Հայաստանը չի զիջելու, չէ՞, այդ հարցով չի ասելու մենք հրաժարվում ենք այդ հնարավորությունից։ Եվ երկրորդը, Հայաստանի ինքնիշխանության, պետական սահմանների անձեռմխելության, մենք այսօր էլ դեռ ունենք սահմանների հետ կապված խնդիր, որոնք առանց դելիմիտացիայի և դեմարկացիայի փորձում են այսօր զիջել օգուտ Ադրբեջանի։ Սա երկրորդ պարտադիր կետն է, այսինքն հաշտության պայմանագիր եթե չեղավ, մենք այս Ադրբեջանի հետ շարունակելու ենք մեր հնարավոր կոնֆլիկտները։ Երրորդը, դիվանագիտական հարաբերությունների հաստատում, այսինքն պետք է Ադրբեջանում և Հայաստանում դեսպանատներ բացվեն, որպեսզի, որովհետև եթե ինչ-որ տրանսպորտ է անցնելու գալու, այսինքն պետք է պետությունների մեջ այդ փող գործակցությունը լինի։ Եվ չորրորդ, էլի կարևոր կետ է, Հայաստանի և Արցախի քաղաքացիների անվտանգության երաշխավորում և Ադրբեջանի հայատյացության պետական մակարդակով քարոշչության բացառում։ Եթե այս 4 կետերից մեկը չենք իրագործում, ապա շրջափակումը պետք է սրանց հետևանք լինի։ Եվ մենք այս 4 կետերի մասով լուրջ խնդիր ունենք, և մեր իշխանությունները այսօր, պարոն Ղազարյան, ի վիճակի չեն բանակցելու։ Հասարակ պարզ օրինակով, հա, եթե դիտարկենք, Նիկոլ Փաշնյանը, երբ որ բանակցում է Ալիևի հետ, նույնիսկ երբ որ իրենք կանգնած էին, իրենց ազդանշան էին, չէ՞, նույնիսկ դիրքերով ազդանշան էին տոնում, նա իրեն բարդութավորված, նա իրեն պարտված է զգում, և բնականաբար ներքուս նաև զգում է, որ պատասխանատուն ինքն է։ Ես չեմ ասում դիտավորյալները կամ ազգությամբ, ինչևից է, իշխող քաղաքական իշխանությունն է պատասխանատու, ոչ ընդդիմությունը, որովհետև ընդդիմությունը չի տիրապետում այն ինֆորմացիան, ինչ-որ իշխանությունը տիրապետում։ Եվ այդ հոգեվիճակը բնականաբար կաշկանդելու և Ալիևին սանձարձակ է դարձնելու։ Ալիևը, բաց այդ վիրավորանքները հնչեցնում Նիկոլ Փաշտյանի հասցեին,
պատասխան չունենք։ Ալիևը այնպես չէ, որ հեղափոխությունից առաջ առանձնապես կաշկանդված էր, բայց Նիկոլ Փաշինյանը պատասխանում էր։ Եկեք, ես կարծում եմ, որ Ալիևի գրեհկաբանությունը պատասխանն ընդհանրապես չի պետք չի, որովհետև սա փողոց չի եւ եթե որևէ երկրի ռեկավերան լկտի, ապա դա բնութագրում է երկրի։ Հիմա տեսեք, բայց դա ճաշակի հարց է։ Իսկ ասֆալտին փռելը ո՞ր սերիալս է, ասեք։ Դա էլ ճիշտ չի կներեք։ Դա էլ ճիշտ չի։ Դա էլ գրեհկաբանություն։ Դա էլ ճիշտ չի։ Իհարկե, դա էլ ճիշտ չի։ Ասֆալտը դրա մասին պետք է բարձրացան ասել։ Որևէ մեկին պետք չի փռել, եթե կա կաշառակեր եւ կաշառասու դատավոր, նրան պետք է տանելու նստացնել եւ նաեւ փաստաբան։ Ոչ թե ասֆալտին փռել, այո։ Հիմա տեսեք, երկու բան դուք ասացիք մեծ իմաստով։ Հա, մեկը հարաբերությունները Ադրբեջանի հետ, մեկը գերիները։ Եթե հիմա իշխանությունը վարվում է ձեր ասածով, ասում ես չեմ գալի, չեմ ստորագրում, չեմ բանակցում, դա ավելի մեծ կմոտեցնի գերիները բերելուն։ Հարց։ Պարոն Ղազարյան, պատասխանեմ։ Ես հրետորական հարց եմ տալիս։ Չէ, ես պատասխանեմ։ Ես պատասխանում եմ։ Դա մեզ կմոտ, եթե դենք դուք եք վարչապետը։ Ես պատասխանում եմ։ Շնորհակալություն եք, ասում եք, մինչև չտակ մեկ խոսալու չունենք։ Կբերեք գերիները։ Պատասխանում եմ։ Խնդրեմ։ Տեսեք, մենք ունենք որպես փաստ, ունենք նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որի մեջ օրինակ գրված էր, որ յուրաքանչյուրը իր զբաղեցրած դիրքում է մնում։ Հիմա Զանգեզուրը եւ ես գերիների մասին եմ։ Ներողություն, թույլ տվեք, հիմա դրան եմ գալիս։ Կուբատլու, ճիշտ է, Զանգելան, ինչու այդ հատվածները հանձնվեցին Ադրբեջանին։ 1. Երկրորդ, գրված է, որ ռազմագերիները վերադարձվում են։ Ճիշտ է, ժամկետ նշված չի, բայց մենք օրինակ ունենք ռազմագերիների հետ վարվելակերպի մասին կոնվենցիա, որտեղ ուղակի 118-րդ հոդվածում գրված է, որ ռազմագերիները հայրենադարձվում են անմիջապես ռազմական գործոստից ավարտից հետո։ Հիմա օրինակի մոտ հարց է ցակում, ինչի միջև մա ռազմական դրությունը չի վերացվել։ Ֆորմալ իմաստով Ադրբեջանի իշխանությունը կարող ասել, հարգելի ձեզ մոտ դեռ ռազմական դրություն կա։ Ես այսինքն պատասխանում եմ, եթե Նիկոլ Փաշինյանը լիներ վարչապետը, ասում է, ես չեմ գալիս, չեմ նստում, չեմ բանակցում, չեմ ստորագրում, ես ծայրահեղությունը գնում, ես պատասխանում եմ, Նիկոլ Փաշինյանը պետք է ասեր հետևյալը, ինքը չէ, այն մարդը, որը կաշկանդված չի, ասել են այդ մասին, դուք ինչ գիտեք, ինչ են ասել։ Պարոն Ղազարյան, Ռուսաստանի Դաշնությունը կա, չէ՞, որպես երրորդ կողմ։ Դուք համաձայն եք, որ նման ծանր բանակցությունները հրապարակային չեն արվում։ Եվ սպասենք, տեսնենք արդյունքին։ Եւ արդյունքը մենք ունենք այն, որ հետևանքը պատճառից առաջ է բերվում։ Դա հնարավոր չէ։ Ինչի ունենք, դա եմ ասում։ Իսկ մենք ունենք ստորագրված փաստաթուղթ։ Դուք այս փաստաթուղթը համարում եք ճիշտ։ Ես եմ հարցեր տալիս։ Հիմա դուք ասում եք, որովհետեւ ես եմ ձեզ։ Ինչո՞ւ եք հիմա պատասխանում։ Որտով ինքն անդեր դուստ։ Ինչո՞ւ եք պատասխանում։ Ես չեմ պատասխանում։ Հարցեք տալիս, դուք էլ պատասխանում եք։ Ես ասում եմ, մենք ունենք փաստաթուղթ։ Հարց տվեք։ Հարց եմ տալիս։ Հարց տվեք, մի փոխարեն։ Մի բացատրեք ճիշտ է, պարոն Ղազարյան։ Մենք ասում, ես ասում, մենք ունենք փաստաթուղթ։ Ես ձեզ հարց տվեցի, դուք չպատասխանեցիք։ Ես ասում, եթե չգնար եւ չստորագրեր եւ չշփվեր, ասել մինչեւ գերիները չգան, չենք գնալու։ Դա կմոտեցներ գերիները բերելուն։ Ես հարց տվեցի, այո։ Այո, ես ձեզ հարցի պատասխանը ստացա։ Իհարկե։ Պարոն Արսենյան, ձեր տեսակետը։ Ես ուշադրությամբ լսում եմ իմ զրուցակիցների տեսակետը եւ ուզում եմ առանձնացնել ու նշել մի գործում երիտասարդ են մեր զրուցակիցները եւ երիտասարդ լինելով կրթված, լինելով հասարակության մեջ նշանակալի հաջողություններ արձանագրած անձնավորություններ մի թեթևակի բաց թողում են անում իրենց դատողությունները անելուց, որը որպես ավելի ավակ տարիքի քաղաքական գործնականությամբ զբաղվող ընկեր, հա, ուզում եմ հիշեցնեմ մեր մասնակիցներին ու նաև մեր հայրենակիցներին։ Հայաստանի նկատմամբ շրջափակման գործիքը կիրառվել է որպես պատժամիջոց մեր հակառակորդների կողմից։ Շրջափակված է Հայաստանը եւ ոչ թե որևէ այլ երկիր։ Ապա շրջափակումը բխում է Հայաստանի պետական շահերի սպասարկումից, որովհետև ապա շրջափակումը վերաբերում է միայն Հայաստանին։ Հայաստանի հաղորդակցական ուղիների կենսագործնությունը դա Հայաստանի անքննելի պետական շահերի սպասարկումը, անքննելի եւ անքննադատելի։ Մեր պետական շահերի տեսանկյունից ինչքան շատ լինեն կոմունիկացիոն հնարավորությունները, այնքան մեծ է Հայաստանի քաղաքացիների իրենց բարեկեցությունը բարելավելու հնարավորությունը, այնքան մեծ է Հայաստանի տնտեսարողների մրցունակությունը, իրենց արտադրանքները Հայաստանի
տարածքից արտահանելու եւ սպառողական շուկաներ հասցնելու, ինչպես նաեւ խնդրում եմ հիշեք, որ մենք 2013 թվականի ստորագրեցինք Եվրասիական տնտեսական միության մեջ մտնելու պայմանագիրը եւ հանդիսանում ենք այդ տնտեսական միության անդամ, միակ անդամը, որը որ չուներ ընդհանուր սահման, բայց հիմա էլ չունի։ Հիմա մենք կունենանք հաղորդակցության այնպիսի խողովակ, որը որ երկաթգիծն է։ Ասեմ ձեզ, որ ծովային տրանսպորտից հետո ամենա ձեռնտու տնտեսության համբերնա ձեռնտու տրանսպորտային բաղադրիչը դա երկաթգծի շահագործումն է։ Բայց բերեմ մի պարս, հա, քանի որ դուք քաղաքական հարթություններում ձեր տեսակետերը շարադրեցիք, ես մի քանի բառ ասեմ ոչ թե քաղաքական հարթությունից, այլ տնտեսական հարթությունից, որպեսզի դուք էլ ձեր համար միգուցե տեղյակ չեք, ձեր համար հետևություններ անեք, միգուցե դա հնարավորություն տա որոշակի փոխելու ձեր տրամադրվածությունը կամ ձեր դատողությունները։ Պավլոդար քաղաքը, որը որ գտնվում է Ռուսաստանի եւ Ղազախստանի սահմանին, հանդիսանում է այն քաղաքը, որտեղից որ հիմնականում տեղի ունենում, ասենք Ղազախստանում աճեցրած ծորենի արտահանման հիմնական հաբնա։ Պավլոդարի երկաթուղային կայարաններից է ուղարկվում, ասենք իրանց երկրում արտադրված արտահանում այդ ծորեն, օրինակի համար։ Այդ ծորենի ճանապարհը, օրինակ, մինչև Նովոռոսիսկ նավահանգիստ 3400 կիլոմետր է այդ ճանապարհը, որտեղից հետո այդ ծորենը գնում է ինչ-որ այլտեղ։ Ուրեմն $2,400 արժիմ է մի վագոն ծորենի տեղափոխման ծախսը Պավլոդարից մինչև Նովոռոսիսկ։ Փոթի նավահանգիստից մինչև Երևան հեռավորությունը 320-330 կիլոմետր է։ Մենք վճարում ենք Վրաստանի նույն չափ գումար։ Մեկ, ոչ թե 50 տոննանոց վագոն տեղափոխելու, այլ միայն, ասենք, 40 ֆուտանոց կոնտեյներով ապրանք տեղափոխելու համար, 330 կիլոմետրի համար հայկական արտադրողները կամ հայկական փոխադրողները կամ հայկական սպառողը վճարում է այդքան գումար, որովհետև դա շրջափակման գիննա։ Շրջափակման արկայությունը բերել է նրան, որ վրացական տարածքով անցնող մեր բեռնափոխադրումները 300 կիլոմետր վճարում են այն գնով, ինչ որ 3500 կիլոմետր վճարում է, ասենք, Պավլոդարից մինչև։ Սա օրինակը բերում եմ, որպեսզի պատկերացնենք։ Այսինքն հայկական տնտեսությունը Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից շրջափակման պարագայում, որպես պատժամիջոց կիրառված, հա, կարելի է մոտավորապես իմ գնահատականներով 15 միլիարդ վնասս 27-28 դոլար, հա, 17։ Մենք ֆինանսավորել ենք Վրաստանի պետությանը դրանով։ Մենք դա ֆինանսավորել ենք վրացական տնտեսությանը։ Հիմա հարցածակում ելնելով, ասենք, մեր, հա, պետության շահերի սպասարկման կամ մեր տնտեսության շահերի սպասարկման հեռանկարից, արդյոք մենք քննարկելով, շարադրելով եւ պնդելով, որ ոչ, այդ ապաշրջափակումը ու երկաթգծի հաղորդակցության վերականգնումը Հայաստանի եւ իր տնտեսական գործընկերների, հա, այդ հնարավոր է դառնում, չի սпасարկու, դրա դեմ պայքարը չի սпасարկու Վրաստանի պետական շահերը։ Այսպես մի հատ բան ենք հանդիպում, էլի պարադոքս ենք հայտնում, երբ որ մենք սկսում ենք պայքարել դրա դեմ, որ ասենք մենք շարունակենք թելադրել մեր հարևաններին, հա, թշնամի հարևան, հարևան նեյտրալ կամ հետո ասենք հարևան հարևան այդ հարաբերակցության մեջ, ինչ կյանքը պետքա բերենք նրան, որ դառնանք հարևան հարևան։ Վերջի վերջո մենք չենք կարող, ասենք, եւս 150 տարի ասենք ապրել ու ասել, չգիտեք, ինչ այս մեր կողքի ապրողը, մեր թշնամին է, մյուսը մեր եսի միջն է։ Պետքա գնալ պետության շահերի սպասարկման տեսանկյունից ընդառաջ ամեն ինչի, ինչ որ կթույլացնի լարվածությունը կմեծացնի հայկական տնտեսության մրցունակությունը, կբերի նրան, որ ասենք հայկական սպառողը իր սպառման ժամանակ ավելի քիչ գումար կծախսի իր ձեռք բերված ապրանքների համար։ Ես ասեմ նաև հետևյալը, երևի դուք էլ հատկապես դուք կարող եք իմանալ, որ ասենք Վանաձորի բնակչությունը, Տաուշի մարզի բնակչությունը մեծ հաճույքով իր առևտրի մի մասը անում էր մեր հարավարևմտյան Վրաստանում։ Ինչու՞։ Որտե՞ղ Վրաստանում այն նույն սպառողական ապրանքները, որ իրանք ձեռք են բերում, 30% էժաններ, ուղղակի օրը։ 30% էժաններ կստի հայկական ներքին շուկայում։ Եվ դրա
կարևորագույն կոմպոնենտներից մեկը հանդիսանում էր հենց այդ ապաշրջապակումը, տրանսպորտային կոմպոնենտը։ Ես պարզապես վերեցի մի օրինակ, ընդամենը մի փորձ, որպեսզի մենք հասկանանք ինչ է նշանակում մեր պետական շարի սփոսարկումը։ Ինչ վերաբերում է այն հարցերին, որը որ դուք եք առաջ քաշում, ես ընդունում եմ, որ ասենք մարդիկ կարան ունենան լուրջ եւ խիստ եւ կտրուկ տեսակետեր։ Սակայն ուզում եմ մի առանձնատկություն էլ ձեզ տեղեկացնեմ եւ ձեր ուշադրությունը հրավիրեմ հետեւյալ իրավիճակի վրա։ Երբ որ հասարակության այն հատվածը, որը որ հանդես է գալիս ընդդիմադիր դիրքերից, անընդհատ որպես մեղավոր ու որպես այս ամենի պատասխանատու ներկայացման մի անձի, հա, վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ես ասած ասեմ, մի անձի, արդյոք մենք չենք դիմում որոշակի քողարկման ձեզ չի վերաբերում, բայց մեծ իմաստով, որպեսզի մենք չանդրադառնանք այն խնդրումների արկայությանը եւ չվերլուծենք ու չփորձենք վերահսկել նախապայմանները, որի հետևանք եղավ այս մեր երկրի կողմից իրականացված, հա, ոնց չհայտարարված պատերազմի այսպիսի ավարտը, որովհետեւ ես ձեզ ասեմ հետեւյալը, հարգելի զրուցակիցներ, պարոնայք, հարգելի երիտասարդներ, նաեւ հարգելի հեռուստադիտողներ, որ Հայաստանն է պարտվել այս պատերազմը եւ ոչ թե Նիկոլ Փաշինյանը։ Այդ Հայաստանը պարտվել է այս պատերազմը, այդ պատերազմի պարտության մասնակիցները մենք ենք։ Կապ չունի ով է իշխանության, ով է ընդդիմության դաշտում։ Մենք ենք պարտվել բոլորովս, որպես Հայաստանի ներկայացիչներ, հայկական պետության քաղաքացիներ։ Այսինքն դուք գտնում եք այս փաստաթուղթը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Ցանկացած փաստաթուղթ, որը որ ցանկացած փաստաթուղթ, որի արդյունքում մեծանում է հայկական տրանսպորտային հնարավորությունները, կոմունիկացիոն հնարավորությունները, ուղղչանում այն արգելափակումների համակարգը, որը որ կիրառում է Հայաստանի համար, դա ուղղակիորեն սпасարկում Հայաստանի պետական շահը, առանց որևէ նախապայմանի։ Ինչու առանց որևէ նախապայմանի, որովհետև մեկը մյուսը հետ պետք չի բանանել, էլի, ասենք փոխկապակցել։ Շնորհակալություն, պարոն Ասլան, ցույց լսեցի։ Իհարկե դուք ձեր միտքը մատուցեցիք, ավակությունը առաջ քաշելով, թվարկելով մեզ, նշելով որպես երիտասարդներ, չնայած 36-ից հետո երիտասարդ չեն համարում։ Չէ, չէ, պետական հայեցակարգով ավել եմ։ Ավել է, 35-ը 35-ից էլ եմ բացել։ Այն ավակչակը մինչև 45 երիտասարդ է։ Բոլոր դեպքերում մենք մի հատ հայկական լավ խոսք ունենք, ասում ենք, «Խելքը տարիքի մեջ է, խելքը գլխի մեջ է, ոչ թե տարիքի մեջ»։ Այդ երիտասարդ ավակ տարեց, այսպես իրար չդիմենք, որովհետև դա ոչ թե մտքերի զորությանը վերաբերում, այլ երևի տարիքի, այստեղ տարիքի հետ ինձ թվում է որևէ մեկը նշելու։ Հիմա ձեր նշած տնտեսական էֆեկտը ինձ մոտ գիտեք ինչ տպավորություն է թողում, ոնց որ գառին լավ կերակրեն մորթելու համար, ու ինքը գովա ասի ինչ լավ կերակրում են ինձ։ Ձեր ասած այդ ամենի մեջ կարևոր մի բաղադրիչ կա՝ անվտանգությունը։ Վրաստանում մարդիկ առևտուր են իրականացնում, որտեվ անվտանգ են իրենց զգում։ Մենք Ադրբեջանի հետ դեռ մեր երիտասարդների գերեզմաների ծաղիկները չի թարամել, չի հասցրել թարամել, մենք խոսում ենք արդեն տնտեսական էֆեկտի մասին։ Հասարակական մարդկային կյանքի մեջ կա ինչ որ ժամանակատված, որը նվիրում են մարդիկ այդ սկին, հա, 40, հետո 1 տարի, եւ այդ ժամանակատվածում խուսափում են նույնիսկ տոնական ինչ որ միջոցառումներ իրականացնել, որովհետեւ մարդը այդ ժամանակը պետք է այդ սկալու համար։ Հիմա մեկը մեր գործընկերնից լավ օրինակ էր բերել, ոնց որ մեկը մեքենան տանի ջարդի փշրի, հետո այդ մարդը գա եւ ասի, գիտեք ինչ կա, տան անդամներին էլ տանի սպանի դրանով։ Հետո գա ասի, գիտեք ինչ կա, ես պետքա ինձ նոր մեքենա տվեք, ես ձեր մեքենան էլի ես պետքա վարեմ։ Մենք առնվազն կարծում եմ ցանկացած բանական ընտանիքի պատասխանատուներ պետքա մեկուսացնեն այդ վարորդին, պետքա ասեն, հարգելիս, դու առնվազն պետքա հիմա չվարես, դիտավորյալ ես արել, միամիտ է եղել, չգիտեմ, բայց առնվազն քեզ մենք մեքենա, քեզ ընտանիքի անդամ այլևս չենք վստահելու։ Ձեր նշացի մեջ, տեսեք, ինչ էլ մենք ուզենանք, նույնիսկ լավը ցանկանալով, բայց միևնույն է, ինչ է մեր անվտանգության հարցը չլուծվի, ձեր ասածը իրականում տեղի չի ունենա։ Ավելին, իսկ այդ անվտանգության հարցը չի կարող լուծվել, եթե մենք այսօր Ադրբեջանի ակնկալիքները չենք պատկերացնում։ Տեսեք, Ադրբեջանի նախագահան դեռևս դեկտեմբերին 2020 թվականին արդեն Երևանը, Գեղարքունիքը եւ Սյունիքը համարում էր իրենց պատմական հողերը։ Հիմա մենք այդ մարդկանց ախորժակի դեպքում, երբ որ ինքը տրամադրություն ունի ավելի խորանալու եւ ավելի գրավելու, հիմա մենք ասում ենք, եկեք ապաշրջափակվենք, մեր տան բանալիները տանք ձեզ, այս հատվածը հանգիստ օգտագործեք։ Արդյոք սա ռիսկային չի, արդյոք այս պայմաններում, ինչեւ մենք այդ մասով հստակ երաշխիք չունենանք, դրանից հետո չպետք է այս հարցերը քննարկվեն։
Մի բան էլ ասեմ եւ զիջեմ խոսքիս իրավունքը։ Տեսեք, նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ գերիների վերադարձի մասով էլ ժամկետ չկա, ապա շրջափակման մասով էլ ժամկետ չկա։ Ինչիա սա առաջ ընկնում գերիների հարցից։ Ինչու՞։ Այստեղ այս նույնիսկ այս փաստաթղթի մեջ պարոն Ղազան ձեր նախորդ հարցին եմ կրկին լրացուցիչ պատասխանում, այստեղ բանակցողը պետք է հենց սա առաջ տանի։ Եվ մարդ են, ի վերջո Վլադիմիր Պուտինն էլ է մարդ եւ բնականաբար տրամաբանորեն կարող հասկանա, որ նոր մենք նոր լուրջ զոհեր ունենք, այսինքն մեզ ժամանակա պետք է դուրս գալու այդ ստրեսից։ Եվ այսօր գերիների հարցի լուծումը առաջ գցելու պայմաններում դա նպաստելու է որոշակի հարց առաջ գցելու։ Բանական տեսակետից բնականաբար ճիշտ եք ասում, բայց ցավոք կտեք ես քաղաքաշրջան աշխարհակաղակական շահերով ագրում։ Քանի որ ինձ էր շատ հետո պարոն Գյուրգիսյանը հետո ճիշտ նշեց պարոն Զորաբյանը, որ իսկապես խելքը գլխի մեջ առնում, ասենք տարիքը այնքան էլ կապ չունի բանականության մակարդակի հետ, բայց տարիք ունի փորձ։ Սկսենք դրանից։ Եվ իմ փորձի արկայությունը ասում, որ երբ որ հարցը վերաբերում է պետության կառավարման եւ պետական շահերի սպասարկմանը, հա, կենցաղային արգումենտ սեղանին դնելը, առնվազն խոսմանարա մասին, որ պատասխանատվության որոշակի սահմանից ավել չի կարելի թույլ տալ իրացնել, որտեղ պետական կառավարումը որևէ կապ չունի կենցաղային զգացումների հետ։ Պետության կառավարման ու պետական կառավարիչների առաջի խնդիրը, հա, պետության կենսագործնական ապահովումն է եւ ոչ թե հասարակությանը գերեզմանին ծաղիկ դնելու կամ ինչ անել։ Դա հասարակական կենսագործնական դաշտ է։ Որևէ մի փորձեք, հա, ինչ որ բան տանել այնտեղ, որտեղ որ դա էական չի, որտեղ որ դա առաջնային չի։ Անվտանգության մասին։ Այդ մասը կարևոր է։ Անվտանգության մասը, ասեմ ձեզ, հա, հիշացնեմ ձեզ, որ երբ որ դուք իմ վերած փաստը ասացիք եւ օգտագործեցիք նրա մասին, որ ասեք, որտեղ Վրաստանից առավտանան, որտեղ անվտանգ է, ես ուզում հիշացնեմ ձեզ մի այլ Վրաստան, որը որ անվտանգ չէր։ Վրաստանը անվտանգ դարավ այն ժամանակ, երբ որ Վրաստանում տեղի ունեցավ այն իշխանապողությունը, որը որ իրականացեց Միխայել Սահակաշվիլին իր թիմի հետ, եւ դրանից հետո կարգու կանոն հաստատեց այդ երկրում, որը որ հանցագործների բանդիտների երկիր էր մինչեւ այդ։ Եթե չեք հիշում, դա ես որպես ավակ տարիք ընկեր հիշում եմ, էլի, այսպես հիմա ասենք տարիքի հիշացնեմ, որտեղ որ հնարավոր չէր ասենք անցնել Վրաստանի տարածքով հասնել Հայաստանի Բագրատաշենից մինչև Թբիլիսի 20 անգամ, ասենք, չհայտնվելով բաների ձեռքում։ Եթե ընդհանրապես ավտոմեքենան մնար ձեզ։ Ահա, եթե դա մնար ձեզ, այդ դա, այսինքն կարգու կանոնն է կարևոր ու գործող օրինական իշխանությունն է կարևոր ու երկրի ներսում օրինականության նկատմամբ հարգանքն է կարևոր առաջինը։ Անվտանգության տեսանկյունից դուք կարծում եք, որ ճանապարհների ապաշրջափակումը իջեցնելու Հայաստանի Հանրապետության անվտանգության մակարդակը։ Որևէ արգումենտ ունեք, ասենք, որպեսզի ապացուցեք, որ դա իջեցնում է Հայաստանի անվտանգության, Հայաստանի քաղաքացիների անվտանգության մակարդակը։ Դա նոնսենս աշխարհ է։ Եթե թույլ կտաք, ես հիմա հենց դրան կանդրադառնամ։ Շրջափակումը, շրջափակում երբ, հա, կներ, շրջափակում եւ շրջափակման արկայությունը, դա անվտանգությունը սպառնալիքի տակ գնող գործն է, եւ ոչ թե հակառակը։ Կներեք։ Խնդրեմ, եթե թույլ կտաք մի քանի դրույթների անդրադառնամ։ Սկսենք անվտանգության հարցից։ Հենց այսօր այն սահմանամերջ շրջաններում, որտեղ բնակվում են հայեր ու մի քանի մետրի վրա տեսնում են ադրբեջանցի սահմանապահների, սահմանապահների կողմից, որոնք կարծես թե չպիտի լինեին զորք, սպառնալիքների են արժանանում։ Ընդհանուր մինչև ձեզ բոլորից սպանելու ենք, սա մեր հողերն են, որոնք ռուսեր են, որոնք նույնիսկ հայեր են գիտեն այդ ամեն ինչը ասում են, դուք բոլորդ պիտի գնաք։ Եվ այս մտնոլորտում, երբ դուք խոսում եք, այո, մենք շատ լավ գիտենք, որ ամենաէժան տրանսպորտային միջոցներից մեկը երկաթուղին է, բայց այդ երկաթուղով կարող է մեր ապրանքը չհասնել համապատասխան իր նշանակետին, որովհետև դա անվտանգ չի լինելու Ադրբեջանով երթևեկելը դրա։ Այդ թվում եւ մարդկանց։ Հայաստանի դերից գիտեք, որ անվտանգ չի լինելու։ Որովհետեւ նույնիսկ Խորհրդային Միության, դուք լավ կհիշեք, Խորհրդային Միության տարիներին, երբ նույն Նախիջևանով կամ նույն Ադրբեջանով գնում էին հայկական ուղևորներ եւ հայկական բեռեր, դրանց նկատմամբ ընդհանուր քարերով հարվածներ էին լինում բնակության կողմից։ Խորհրդային Միության ժամանակ երբ չկա, ներեցեք, երբ չկա այս ազգամիչյան կուտակված ատելությունը, որը գեներացվում է Ադրբեջանի կողմից։ Վերջին շրջանում մենք տեսանք Վրաստանում, որ ադրբեջանցիները զենքով
հարցակվել էին հայկական բեռնատար մեքենաների վրա։ Վերջին օրերի բաներ եմ ասում, իսկ այս ամեն ինչը հիմք է տալիս անվտանգության խնդիրներ բարձրացնելու։ Իհարկե, եթե մենք ճիշտ օգտագործենք ապաշարժապակված տրանսպորտային միջոցները, մենք կարող ենք դրանից շահած դուրս գալ։ Բայց ես ինչու եմ ասում, մենք պատրաստ չենք դրան։ Հենց այս նույն անվտանգային խնդիրներից, երբ որ մեր կառավարության անդամները խոսում են, որ պիտի առանց վիզայի ռեժիմ լինի Ադրբեջանի հետ, այսինքն ցանկացած քաղաքացի լինի, դա դիվերսանտ, քողարկված դիվերսանտ, կարող է իրավունք ունենալու, հնարավորություն ունենալու ապաշարժապակված ճանապարհներով մտնել Հայաստան, կատարել որևէ տերակտ, Արևանգել քաղաքացի, նույն եթե Մեղրի, չգիտեմ վերջի անգամ երբ է այցելել, Մեղրի բնակիչները հիշում են, որ խորհրդային միության տարիներին շատ են եղել դեպքեր, երբ ադրբեջանցիներ ինձ գյուղերից աղջիկներ են արևանգել։ Հետո կամ նրանց գտել են բռնաբարված, կամ բռնաբարված եւ սպանված։ Այսինքն նման դեպքեր մենք ունեցել ենք նույնիսկ խորհրդային միության ժամանակ, երբ քարոզվում էր եղբայրություն եւ այլն եւ այլն։ Շարունակեմ, մենք պիտի նաեւ չթերագնահատենք տնտեսական էքսպանսիայի ազդեցությունը, հա, եթե մենք խոսում ենք հնարավորության մասին, որ մեր արտադրանքները կարտահանվեն եւ այլն, մենք հասկանում ենք, որ այդ դեպքում նաեւ մեր սահմանները բացվում են թուրքական արտադրանքների ծավալուն մուտքի համար, եւ այստեղ հարցը առաջանում, ինչքանով են մեր տնտեսվարողները պատրաստ լինելու այդ մրցակցությանը, արդյոք պատրաստ են լինելու թե ոչ, եւ արդյոք մենք փակենք, ներեցեք ավելի հետաքրքիր կլինի այդ դրամաբանությունը, բնականաբար դրա մասին չի խոսքը չի կարելի, դերակեք, որ մենք առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ ենք, այո, դերակեք դրանից, շատ լավ, դերակեք մեր երկրի տարածքի ներմուծ թուրքական արտադրանքի հիմա էլ ներմուծվում է, վերջի շրջանում մի քիչ արգելվեց, վերջի շրջանում արգելվեց, բայց եթե մենք խոսում ենք նեցեք պետական քաղաքականության մասին, թույլ տվեք ավարտեմ, ես ձեզ չեմ ընդհատում, աղջիկների բռնաբարված լինելը պետական քաղաքականության հետ կապ չունի, դրա համար եմ ուզում ասեմ, լուրջ բան ենք խոսում, լուրջ բանից ենք խոսում, խոսում ենք անվտանգության ռիսկերի մասին եւ խոսում ենք այն պետական քաղաքականության մասին, որը տարիներ շարունակ վարվել է։ Ձեր գործընկերոջս թեզերը հիմնականում կառուցված են նրա վրա, որ մենք գործ ունենք կամ գործ ենք ունենալու ավելի քաղաքակիրթ, ավելի լավ, ավելի մարդասեր, ավելի հայասեր Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Դա տեղի չի ունենալու, դա տեղի չի ունեցել, եւ հիմա էլ իրենց վարած քաղաքականությունը, իրենց ռետորաբանությունը վկայում է, որ դա տեղի չի ունենալու, եւ նրանք ամեն առիթ, ամեն հնարավորություն օգտագործելու են Հայաստանին որևէ վնաս տալու համար, որևէ ոլորտում, որտեղ նրանք դա կարողացան, եւ դա ակնհայտ է նրանց ամենօրյա խոսքերից, բանակցություններից, ելույթներից, պետական մակարդակով եմ ես խոսում։ Եվ եթե պետական քաղաքականության մի մաս է վնաս տալը, ապա այո, լինելու են այդ իմ նշած նույն բռնաբարության դեպքերը եւ այլն։ Դա իրենց պետական քաղաքականության մի մասն է լինելու, հասկանում եք։ Տեսակետը, թե ես կամ իմ գործընկերը եկել ենք, որպեսզի ներկայացնենք Թուրքիայի կամ Ադրբեջանի շահերը, ես ներկայացնում Հայաստանի պետական շահը։ Դուք հույս ունեք, որ իրենք լինելու են, որ իրենք այտենց է ստացում, դրա համար եմ ասում։ Ես ասացի, դուք հույս ունեք, թեզերը կառուցվում են նրա վրա, որ իրենք լինելու են բարեկիրթ եւ հայասեր, այնինչ նրանք չեն լինելու։ Իմ հետեւությունները կառուցում են նրա վրա, որ ես պետություն եմ, հա, պետություն եմ, եւ ոչ թե բան ամբող, քառ ամբող, եւ որպես պետություն կարողանալու պետական ինստիտուտների մեծ մասը քանդեցին 2.5 տարում, առանձին քննարկեք, էլի, որտեվ ես այդ բանին չեմ հաստատել, բայց որպես պետություն ես սпасարկելու եմ, պետքա սпасարկելու, կարող եմ եւ անելու եմ իմ պետության շահերի սпасարկումը, ու չեմ թույլ տալու, ասենք, որպեսի պետական շահերի սпасարկման ժամանակ ժողովրդական խոսակցությունների ինչ որ մի հատված, իսկ հիմնական քննարկումները, չգիտես խի, ժողովրդի բանայությունից վերցրած ու կիրառած բան։ Դուք ասում եք մեր բանավեճը իջեցնել ինչ-որ անհասկանալի մակարդակի։ Ինչպես դրա համար եմ ուզում ասել, բանավեճը քննարկեք այն մակարդակով, որի մասին խոսում ենք, հարցադրում արված է, մենքի հերթական արսենք, հարցադրում արված է Հայաստանի շահերի մասին, պետական շահերի։ Այո, ես խոսում եմ Հայաստանի շահերից եւ Հայաստանի հանրապետության անվտանգությունից։ Հայաստանի հանրապետության անվտանգությունը Հայաստանի հանրապետության, սենց բաներ անելով չի կարելի բան անել։ Հայաստանի անվտանգությունը առաջ երթին տագիտությունը վերածնելու մեջ է, ծուլությունը վերածնելու մեջ է, բնականաբար դրա համար չպիտի լինի նախարար, որ մասնագիտական աշխատանք անելու մեջ է, այլ ոչ թե ասենք ամեն ինչ մորթապաշտությունը վերածնելու մեջ է, ինչի՞ մորթապաշտությունը վերածնելու մեջ է, ապրեգայությունը վերածնելու մեջ է, այո, անչակհացությունը վերածնելու մեջ է, տվյալ պահի իշխանությունը կծնելու վերածնելու մեջ է, նաև տվյալ պահի իշխանություններին կծնելու վերածնելու մեջ է, նաև պիտի բիսեդային խոսքը կատարենք, իշխանություն կծնելու առհասարակ քաղաքական դիսկուրսը պիտի այդ ամեն ինչից վեր գնա, եւ այո, ձեր հետ համաձայն եմ, մենք պիտի պետական շահի շուրջ խոսենք, մենք պիտի պետական շահի փոխեցնենք մեր շնորհակալություն, ես նախորդ գումարման ազգային ժողովի պատգամավոր էի, գիտեմ, հա, գիտեք, խորհուրդ կտամ, ասենք, ձեր քուսակցության ղեկավարի ելույթները լսել,
Այո։ Անցած գումարման տարբեր հարցերի ժամանակ, երբ որ այդ հարցերը բերում էր գործող իշխանությունը։ Եվ նորից ասենք լսել ձեր քիչ առաջ ասած բանի արտահայտության լույսի ներքո։ Այն որ ասացիք մի հատ արտահայտ։ Մի հատ լսեք այդ լույսի ներքո նոր ասեմ։ Շատ լավ լսել, ասենք հետո։ Իմ ներկայությամբ էս բանը չանեք, խնդրում եմ, էլի էս բան արտահայտություն չանեք, իշխանությունը գործող իշխան կցնելու։ Մոռացեք այդ արտահայտությունը, իմ ներկա ում ներկայությամբ, իմ ներկայությամբ մոռացեք։ Պարոն Գյուրգիսյան, չեմ մոռանալ, կարող եմ չկիրառել, եթե դա ձեր վիրավորում է, բայց բնավ շրջափակման հետ կապված մի խնդրի անդրադառնամ, նաև որպես պատգամավոր նախկին, այո, Թուրքիան շրջափակել էր եւ շատ միջազգային կոնվենցիաներով դա նաև դիտվում է որպես ռազմական ակտ, ռազմական ակտ։ Այո, հիմա այդ ռազմական ակտը չես օգացնում մեր նկատմամբ։ Թույլ կտաք, խնդրեմ։ Դրանից ելնելով մենք նաև իրավունք ենք ունեցել եւ շարունակում ենք իրավունք ունենալ պահանջելու փոխհատուցում, նույն ձեր ասած 15 միլիարդի եւ այլնի, բայց ոչ նախկինում, երբ դուք եք պատգամավոր, ոչ էլ հիմա, երբ դուք եք իշխանություն, որևէ քան այդ ուղղությամբ մենք չենք արել։ Եվ մենք լինելով պատգամավոր, ամեն օր հիմա էլ աշխատում ենք ԱԳՆ-ի հետ, եւ այս առաջարկները արդեն վաղուց ներկայացված են ԱԳՆ-ին, որ այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկվեն, բայց ցավոք ձեր ԱԳՆ-ն Ձեր չէ, Հայաստանի Հանրապետության, մեր երկրի ձեր նշանակած ԱԳՆ-ն, որը լավ չի սպասարկում Հայաստանի Հանրապետության շահերը։ Մի իջացրեք, բանը, երկրի կենսագործությունը մի հազար զերում է, վստահաբար։ Կգանք Պարոնավետության ժամանակ ինչի՞ չի խնդրեմ։ Արագ ասեմ ես հարցը։ Ժորջ ջան, որևէ մեկը չի ասում, որ մեր կողքի հարևանները վերափոխվել են կամ ուրիշ ձև են դարձել։ Պարոն Գյուրգիսյանը ասում է, որ դուք եք ասում։ Չէ, պարոն Գյուրգիսյանը միշտ իան ինչ որ տենց ենթադրություններ է անում, հետո ենթադրությունները դեմ։ Դուք լսեք ձեր ամբողջ հույսը նրա վրա է, որ իրենք չեն ահաբեկելու ձեր ամբողջ բիզնեսի մեղմ ասած։ Նորից մի բան եմ ասում։ Ճանապարհը դա փող կապակցացություն է։ Գիտեմ բառը կարողա դժվար է անցնել այս իրավիճակում, այն սքի եւ այն ամբողջ տրաուրների միջով որ անցնում եք, բայց դա փող կապակցացություն է։ Եթե ինչ որտեղ գնացքի վրա քարեր են շպրտում, այդ քարերը կարող են Հայաստանում է շպրտեն այդ գնացքի։ Այսինքն, եթե դուք, այսինքն ոնց կարող է ունենալ ճանապարհ, որը առանց որևէ, ոնց ասեմ, կոմոդել այդ ճանապարհը, այսինքն դու ել ունես դրա մեջ հասկացություն։ Իսկ քար շպրտելուց հետո ոնց են հասկանում դա պարոն Գյուրգիսյան, իհարկե մեր մոտ ճանապարհը։ Չասենք, որ չկա մեր մոտ ապելության քարոզ։ Լավ, գոնե այն դոզաներով են ծավալով չի ինչ կարող։ Դոզաների մասով համաձայն են։ Պետական մակարդակով չի գոնե։ Ուրեմն բարի պարոն Գյուրգիսյան, պարտված երկրում քարոզի ծավալը շատ ավելի մեծ ալն որպես կանոն, քան ստեղ հաղթող երկրում։ 30 տարի հաղթող են եղել, չեն կարում այդ քարոզը։ Դրա համար իրենք ապրատի պատկերացնում։ Տեսականորեն որևէ ճանապարհի մասին կարող։ Այդ փոխադարձ երևույթ է, ժողովուրդ ջան։ Եթե միտեղ մեր ճանապարհի մասով մեր անցնող, չգիտեմ, բեռնատարի նկատմամբ վատ են վերաբերվում, նույն ձև դու կարող ես վերաբերվել։ Այսինքն այդ փող չէ, պետք է նույն ձև վերաբերվել, պետք է հարցադրման առ քեք վատ վերաբերվում։ Բայց ուզում եմ նաև գամ այնուս հարցերին, որ դուք ասում եք, որևէ մեկի համար մեր առաջնահերթությունները հատկապես գերեվարված անձանց վերադարձնելու չի իջի դարձել, դա կարևոր է եւ դրանով պետք է զբաղվել, բայց կարող են երկրներ լինել, ովքեր դիվանագիտական հարաբերություններ չունենան, էլ կամ չգիտեմ, ֆորմալ դեսպանություններ չունեն, բայց ունենան գոնե 1-2 ճանապարհ խոսեն իրար։ Գիտեմ, դա շատ դժվար երևույթ է, բայց հա, տեսեք, կան որ անվտանգության մասին են խոսում։ Զանգելանի եւ Կուբատլուի հատվածները, որոնք Սյունիքի անմիջապես հարևանությամբ են եւ մեր անվտանգության գոտին էին, այսպես ասած։ Եվ որոնք էին, հարցը ես դրան ուղված։ Որոնք այդ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ տեղ չէին գտել, որովհետեւ գրված էր ԱՄ-ը, որտեղ կանացա, այդտեղ է դիրքն ես զբաղեցնում։ Ում մասին էր։ Բոլորի մասին, բոլորի հակամարտության կողմերի։ Ինչու այդ տարածքները տրվեցին Ադրբեջանի, զիջվեցին Ադրբեջանին եւ ինչու օրինակ Գորիս, Մեղրի ճանապարհի այդ հատվածը հայտնվեց Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Ինչու՞, ինչի հիման վրա։ Օրինակ դուք տեղեկ եք։ Ես ուզում եմ ասեմ, որ 7 շրջանների վերադարձը բանակցային տարբեր փաթեթներում եւ փուլերում եւ շրջանների մասին եմ խոսում։ Բոլոր փաստաթղթերում։ Չկա փաստաթղթերը։ Ես փաստաբանի դերն եք ստանձնել։ Ես փաստաբան չեմ, ես իրականությունը գիտեմ, դրա համար եմ փաստաբանի պատմով նախնական համար ես արտոնագիր չեմ տվել։ Ոչինչ, մեր բանը։ Վերին արտոնագիր վերադարձը հստակ ա եղել համարյա բոլոր
բանակցային փաստաթղթեր։ Այսինքն մի բան կներ։ Հիմա կամ այն ճանապարհը։ Պայմանավորվածություն կա, որը չի արտացոլվել այդ հայտարարության մեջ։ Ինչ։ Լրացուցիչ պայմանավորվածություն ըղե կողմերի միջև։ Լրացուցիչ պայմանավորվածություն չի եղել, էլ այդ ճանապարհի մասով, այո։ Չէ, 7 ժամ չի եղել այդ թղթի մեջ։ Այդ թղթը արտացոլվում է լավ։ Բայց ինչի են, օրինակ, չգիտեմ, քել վաճառից, քար վաճառից դուրս գալի։ Ինչի են դուրս գալի։ Որ դրամաբանջ։ Որտեղ է քել վաճառը։ Այո, քել վաճառի մասին նշված է եղել։ Քել վաճառի մասին նշված է եղել։ Զանգելանի մասին նշված չի եղել, հարգելի։ Հիմա գալիս եմ մյուս հարցին։ Ինչի է ճանապարհը անցնում այդպես, որովհետև խորթային միության ժամանակ, երբ որ ճանապարհներ էին կառուցում, որոշակի դրամաբանություն կար, ցույց տալու ազգականը ձեր հարցին մի բան։ Բայց ես հարց ունեմ, որտեղ օգնել եք, մանդատը չունեք, է։ Ես տալիս եմ մանդատ, ես եմ տալիս առանց մանդատի։ Նոյեմբերի 8-ի դրությամբ դուք տեղյակ եք, ասենք հայկական եւ ադրբեջանական զորքերի տեղաբաշմանը։ Այդ հարցին որ պատասխանեք։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Խնդրում եմ ծանոթացեք նոյեմբերի 8-ի դրությամբ, հա, հայկական եւ ադրբեջանական զորքերի, հա, Արցախի պաշտպանության բանակի, հայկական չէ, Արցախի պաշտպանության բանակի եւ ադրբեջանական զինուշի տեղաբաշխության։ Հետագա չի եղել դիրքերի փոփոխություն։ Ով որտեղ էր։ Նոյեմբերից հետո չի եղել դիրքերի, որ ամսի 2-ից հայկական կողմը արդեն փշալարեր էր կուտակել Սյունիքի սահմանամերձ գյուղերում, որտիսի այդ սահմանը դեռ չավարտվեց։ Կարելի է ավարտել բանը, հա, որտեվ նախադասությունը սկսած տողեցիք։ Հոկտեմբերի 21-ին թե 22-ին զոհվեց Մեղրից նախկին պատգամավոր եւ Մեղրի ինքնապաշտպանության կազմակերպիչ Դավիթ Մաթևոսյան։ Ես հոկտեմբերի 21-ին թե 22-ին, ցավոք հիմա շատ կոնկրետ չեմ ասի, ես իմ պարտքը համարեցի ճշտել, թե ինչու եւ ինչ պայմաններում է զոհվել մարդը, որի հետ ես ժամանակին Ղարաբաղյան շարժման այդ անկախացման գործընթացի ժամանակ շփում եմ ունեցել, որոշակի հարաբերություններ եմ ունեցել եւ ինքը համարվում էր նաեւ մեր պետության կայացման ու անկախության ձեռքբերման ակտիվ եւ կարեւոր մասնակիցներից մեկը։ Ինքը իմ համար կարեւոր մարդ էր, հա։ Է պարզվեց, որ այդ մարդը զոհվել է այն հատվածում, որը որ ուղակի գտնվում է Մեղրի սահմանակից տարածքը, հենց այն ճանապարհը, որի ներքևը ավարտում էր նախկինում Հայաստանի սահմանը։ Բայց Չորնուխում օրինակ այդ վիճակը չէր։ Չէ, միշտ մենք Չորնուխ մասին չենք խոսում, որ ասում եք հիմա ինչ են ասում։ Որոտան այդ հատվածը։ Գիտեք ինչ է այդ, հունիսի 22-ին մենք ունենք, եթե տեղյակ եք, մենք ունենք բաները, հա, սահմանապահ ուղեկալներ, 1-ից մինչև 14։ Մեկը բա Հայաստանի սահմանակից ուղեկալներ, 14-ը Հորադիզի մոտ մեր ուղեկալներ, որից 3-ը պաշտպանական բնագից էին դեպի Ադրբեջան եւ մնացածը պաշտպանական բնագից էին դեպի Իրան, Արաքսի եւ Իրանի, հա, սահմանի ուղղությամբ, հա։ Նոյեմբերի 20-ին, հոկտեմբերի 22-ին ադրբեջանական զորքեր եղել են առաջի ման ուղեկալում արդեն։ Տեղ կստեմ ձեզ։ Հայաստանի սահմանները հոկտեմբերի 22-ին։ Շատ լավ գիտենք, մենք այդ օրերին ենտեղ ենք եղել։ Շնորհակալություն պարոնակ հետաքի զրույցի համար։ Ադրբեջանական ժամանակը սպառվել է։ Մենք կշարունակենք քննարկել այս փաստաթուղթը, դրա հետևանքները, տարբեր հարցադրումները եւ հուսանք, որ մեր ընդդիմության մյուս հատվածը նույնպես կգա եւ կմասնակցի այդ քննարկումներին, չնայած երբ մենք հրավիրում ենք իրանց կամ հիվանդ են կամ այդ օրը քաղաքից դուրս են, հուսանք կհամընկնի օրը։ Ես քրքին շնորհակալություն եմ հայտնում, մենք կհանդիպենք տեսություն։